Բարի եկեք հարգելի ուղդրողներ, Գերգին ձեր հետ Արտո Մանուկյանն է։ Ուրեմն այսօր մեր հյուրը պիտի լա այս անգամ Գերգին Ֆրանսիան Լիոն քաղաքեն մեզի հետ կմիանա շատ սիրելի հայրենասեր անհատը, որ Ֆրանսիան մեր հետն է այժմ, Աստղիկ Թոփուսխանյանը, բարի եկար Աստղիկ, ուրեմն շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելուդ, Աստղիկը հայրենասեր, ֆրանսահայ, ֆրանսա ծնած ընտանիքի մը պատկանի, ինքը առողջապահական ջյուղի մեջ մասնակցած է, եւ Աստղիկը համեստապար իձի համար հայրենասեր լավ գործ մը կգադարե իրբաս մեր հայրենիքին։ Աստղիկ բարի եկար Գերգին, ես միտում որ ինքզինքդ ներկայացնես եւ քիչ մսես թե ինչ է մասնակցությունդ եւ ինչպես տուն այդ հրաշալի ծրագիրները կմշակես, որ Ձևով մը փոքր օգնությունդ բերես մեր հայրենիքին։ Բարև ձեզ, բոլորիդ, շնորհակալություն հրավերին համար եւ ձեր հետաքրքրության համար։ Ուրեմն Աստղիկ Թոփուսխանյան, Գաբրիել Լիոն, ինչպես ասվեցավ, կորձով լոգոպեդ եմ, ինչպես գսեն Հայաստան, speech therapist Ամերիկա եւ օրթոֆոնիստ Ֆրանսայի մեջ։ Ուրեմն մասնակցությամբ հիվանդանոցներու մեջ կաշխատին Լիոնի գարավարական հիվանդանոցներու մեջ նևրոլոգիայի մասնաճյուղի մեջ եւ ձերանոցի մեջ նաեւ աշխատեցա կանի մդարի քիթ գոգորտ բաժինի մեջ միշտ չափահասներու հետ աշխատեցա հիվանդանոցի մեջ, որովհետեւ գսիրեմ այդ ժամանակը որ հիվանդը գամ գվիրադվի գործողություն գլա գամ ինսուլտ գունենա գամ դժվարություն ունի գլելու եւ պետք ունի մեր մասնակցությամբ եւ օգտագար գսկամ երբ որ գրնամ օգնել հիվանդի թե վերակդնել իր խոսքը, թե վերակդնել իր գրլելու ակտը եւ կոմունիկացիա կամ հարաբերության մեջ գրգին մտնա իր շուրջիններուն հետ։ Ուրեմն այս կորձը գնեմ 30 տարի է իվեր եւ միշտ հետաքրքրված եմ եւ ուրախ եմ բաժնեցիլ այս գործի մասին։ Ուրեմն գիտեմ, որ շատ հայրենասեր ընտանիքի մը զավակ ես եւ ձևով մը օգնության ցերկ երկարած ես անցյալին եւ հիմա այժմ եւ ավակային գծրակրես հայրենիքին օգնելու։ Ուրեմն Քեզի կնկատեմ իբրև հայուհի մը, համեստ հայուհի մը, որ իր մասնակցությունը իքորձ գտնե իսպաս մեր հայրենիքին։ Գրնաս Աստղիկ բացատրել, թե անցյալին ինչ ըրած ես եւ վերջքանք մոդիկ անցյալին, այսինքն բادرազմեն հետո ինչ ծրագիր հաջողցած ես, ինքիցածիս համեմատ բավական հաջող ցերնակներ հաջողցած ես հայրենիքին հետ։ Խնդրեմ Աստղիկ սկսենք անցյալով։ Նախ գուզեմ երախտաբար դրլալ իմ ձնողացս, որ ինձի հայերեն սորվեցուցին եւ միշտ բնտեցին, որ դունը հայերեն խոսինք։ Եթե այս մեր լեզուն մորցածը լայի, անգարող բիդելայի երտալ Հայաստան եւ շփվել հայերու հետ։ Ուրեմն շատ կարեւոր է ինձ համար շիդագե որ ես լեզուի վրա գխոսիմ, բայց եթե
հայերենս մորցած լայի պիտի անգարելի լար որ այսպիսի ծրագիրներ մշակենք ուրեմն անցյալի համեմատ քանի դարի հույս Հայաստանի հետ գազագերբություն մնե ֆրանսահայ ավետարանական եկեղեցիներու գողմե գազագերբություն մնե հույս Հայաստանի համար որ հիմնվեցավ պանեն հետո երկրաշարժեն հետո 1988-ին այս գազագերբության հետ քանի ծրագիրներ ռինք ջամբարներու մեջ փանագումներու մեջ որբեսի երեխաները բադանիները գարենան ուրախանալ եւ արցագուրտ անցնել իբր առաջնորդ գերտայի սկիզբը հետո տեսանք որ գետրոններ գային Հայաստանի մեջ որ պետք գար նաեւ հաշմանդամ զավակներու համար ծրագիրներ ընելու ուրեմն սկսանք հետո երթար զորօրինակ նոր խարպերտի մանգադանը մեջ քանի ծրագիր ռինգոն հաշմանդամ զավակներու հետ իրենց համար արցագուրտի բեսեր գերտային խաղեր գազմագերբերինք ծերային աշխատանք դարբեր վարժություններ եւ իրենց համար ուրախություն գբաջարեր երբ որ այս զավակները երեխաները մեծան չափահաս եղան դեսանք որ գղրգվեին Վարդենիսի հոգեպուժարանը ուրեմն հոն հոգեպուժարան մներ ուրեմն հոգեպան հիվանդներու մեջ էին մինչ իրենք միայն հաշմանդամություն ունեին ֆիզիկական կամ մտավոր հաշմանդամություն ուրեմն որոշեցինք հոն երթալ եւ քանի ամառներ հոնալ ծրագիրներ ընտրինք այդ չափահասներու համար հաշմանդամ չափահասներու համար հետո սկսա իմ ուրեմն իբր speech therapist կամ իբր լոգոպեդ չէի երթարհոն միայն իբր առաջնորդ հետո տեսա որ լոգոպեդներ գային speech therapistներ գային Հայաստան եւ գպապակեին համակորձակցել եւ այդպես եղավ 2013-ին ծրագիրը նոր բան Ղարաբաղ Արցախի մեջ Ստեփանագերդի մեկ ռեաբիլիտացիա գետրոն գսեն rehabilitation center Lady Cox-ի գետրոնը որին կհիմնեց եւ հոնակացի երկու շաբաթ հրավիրված որբեսի երթամ եւ մասնավոր իրենց ուղախոս կամ speech therapist-ներու հետ աշխատիմ եւ որբեսի ավելի մասնակի դանան նևրոլոգիայի պաթոլոգիաներու մեջ քանի որ լոգոպեդները Հայաստանի մեջ ավելի գմասնակի դանան երեխաներու բզդիգներու հետ քանի որ իրենց համար ավելի թյուրին գտվի զավակներու հետ աշխատին եւ ոչ թե չափահասներու հետ Չափահասներ կար այդ բարակային առաջին բادرազմեն առաջին բادرազմեն այդքանալ չէ ավելի չափահասներն էին որ ինսուլտ կամ ստրոք ունեցել էին կամ արգածներ դարբեր արգածներ այդպիսի հիվանդություններ շիդագե որ առաջին բادرազմի հիվանդները տշպախտապար գխորին որ ալ գետրոններու մեջ չէին ավելի դու վերադարձել էին բայց ուրեմն այդպես սկսավ 2013-ին ավելի իմ կորձիս համեմատ ծրագիրներ հետո Մինագդեիր այս բարակային թե ոչ խումբով բան խումբ մզից գրգեց օրթոֆոնիստ sans frontières բան ուղախոս առանց սահմանի այդպես գազագերբություն մգա իրենք գրգեցին բայց առանցին կացի քանի որ պետք էր հայերեն խոսիլ ուրեմն առանցին կացի հոն հետո ադգե հետո երկու տարի վերջ 2015-ին սկսյալ
մոդեցա Երևանի համալսարանին, որ սպիչթերապիստներ ուր որ գտասավանտեն, որբեսի սպիչթերապիստ դառնան։ Ուսում։ Ուրեմն այդ համալսարանը հրավիրեց զիս դարիմը, որբեսի երտանք, մեկ կոլեգիմը հետ, ֆրանսացի կոլեգիմը հետ կացինք, և տասավանտեցինք մեկ շաբթվա ընթացքին բոլոր նևրոլոգիայի պաթոլոգիաները, ըսել է դարբեր հիվանդությունները, աֆազիա, մուլտիսկլերոզիս, Պարկինսոնի հիվանդություն, Շարկոյի հիվանդություն, այդպես դարբեր հիվանդություններ։ Հյուր տասախոս։ Այո, մեկ շաբթվա ընթացքին և ադգե հետո, երբ որ Հայաստան գերտայի միշտ գերտայի տասախոսություն մդալու իրենց մոտ ուսանողներուն համար և ադգե հետո գհասնինք այս ծրագիրներուն, որ դեղի ունեցան անցյալ դարի 2021-ին, մայիսին և հոկտեմբերին։ Ուրեմն քու տասախոսությունները դաստրիկ արդյոք լեզուի հարցեր գար արևելահայերեն և արևմուտքահայերեն արդյոք կհասկնային քեզի Ադիգա շատ հետաքրքրական հարցումն է, սկիզբեն ի վեր, որ 30 տարի գլա ներողություն 90-ական տվականներն ի վեր, շիդագի, որ ես միշտ գզարմանամ, երբ որ իմ հայերենս գխոսիմ, որ սորվեցա, մարդիկ գան, որ շատ լավ գհասկնան, ոմանք էլ բնավ չեն հասկնար։ Եվ միշտ մեկը գա, որ գտարկմանե իմ ըսածս իրենց հայերենով և իրենց ըսածը, եթե ես չեմ հասկնար, զորօրինակ երբ որ Ղարաբաղի, անշուշտ իրենց պարպարը ես շատ դժվարությամբ գհասկնայի, միշտ կոլեգ մգար, որ գտարկմաներ ինչ-որ հիվանդ է ինձի գսեր և ինչ-որ ես գսեի հիվանդին գտարկմանվեր։ Հայաստանի մեջ ավելի հեշտ է, գրնանք ասել, ավելի տյուրուն է, շիդագե, որ մեկ շաբաթ, երբ որ տասախոսություն պետք էր դայի, երբեմն բարերը գպնդրեի, բայց զարմանալին այն է, որ բժշկական տերմինոլոգին, քանի որ իրենք ռուսերեն են գսորվին բժշկական բարերը, ռուսերենը և ֆրանսերենը նման են բժշկական բարերուն համար, և երբ որ ֆրանսերեն բարը գսեի, գսեին ամեն նույն բանն է, ամը գավելցնեին վերջավորությամբ և նույն բաններ, պարաֆազիա, աֆազիա, դիսֆագիա և այդպես հասկացվեցանք ասենք, այո։ Ուրեմն հիմա կանք քուղին վերջին առաքելությանդ, որ թշպախտապար մեր 2020-ի սեպտեմբերի 44 օրյա բادرազմեն հետո դեղի ունեցավ, այդտեղը լուրջ վնասներ գրեցինք և եթե չեմ սխալիր 10,000-ի մոտ վիրավոր ունենք, որ գարիք ունեին քեզի վես մասնակետներու կամ կու շրջաբադիտ մեջ գտնվող մասնակետներու և այդտեղն է, որ դիդանային կորձ մգադարած ես, բիդյուզեի ադոր մասին խոսիս։ Ադգի առաջ եթե գրնամ ասել, որ ուրեմն ֆրանսական հիվանդանոցները պապակեցան շատ շուտով 20 դեկտեմբեր 2020-ին սկսյալ արդեն փորձեցին ղրգել աշխատողներ, մասնակիցներ, որպեսզի օգնեն հայկական հիվանդանոցներու և աշխատողներու վիրահատ և այլն։ Եվ ֆրանսական հիվանդանոցները լա Պարիզ, Լիոն կամ Մարսել շուտով փորձեցին ղրգել։ Սկիզբը Լիոնի համար գխոսիմ, քանի որ ավելի գճանչնամ իրենց գործը, ուրեմն Լիոնեն
կացին քանի ծրագիրներ, քանի խումբեր, վիրահատներ, որբեսի երթան եւ գործողություն ունեն թե քիչ Ղարաբաղի մեջ ավելի Երևանի մեջ կացին եւ օգնեցին իրենց գոլեգներուն, վիրահատ գոլեգներուն, որբեսի գործողություն ունեն այդ վիրավորյալ զինվորներուն լացերքի գործողություն, ոտքի գործողություն, ուրեմն Լիոնի մեջ ունենք պրոֆեսորը նշանավոր դոկտոր Արամ Ղազարյան, որ ինքը մասնակից է ցերքի վիրահատության եւ ինքը գնաց շատ շուտ եւ օգնեց ուրեմն իր գոլեգներուն, որովհետեւ արդեն վարժություն ուներ երթալ եւ համագործակցություն ունել հայկական հիվանդանոցներու հետ եւ շիդագե որ եթե արդեն հարաբերություն գա հայերու եւ ֆրանսացիներու միջև ավելի թյուրացուց մեր գործը, որովհետեւ արդեն հարաբերությունը հաստատված էր դարիների ի վեր։ Ուրեմն իրենք վիրահատության ծրագիրներ ունին եւ Լիոնի հիվանդանոցները ուզեցին ուրիշ ծրագիր մնալ ղրգել բան ռեաբիլիտացիա գսեն readaptation եւ reeducation ուրեմն այս ծրագիրը ուզեցին որ խումբը երթա եւ օգնե բան թերապևտներու լա physiothérapeute, occupational thérapeute, ուրախոս եւ հոգեպան եւ ուրեմն մայիսին կացի որբեսի իբր հայ շիդագե որ մեզ խնդրեցին որ իբր հայ աշխատող հիվանդանոցի մեջ պապակեցան որ մենք ղեկավարենք այս երկու ծրագիրները եւ ուրեմն մայիսին կացի առանցին Հայաստան որբեսի հոկտեմբերի ծրագիրը պատրաստեմ արդեն գետրոններու հետ շփվիմ նայեմ թե ուր գրնանք աշխատել քանի որ երբ որ ծրագիրը միայն մեկ շաբաթ գդեվի շիդագե որ չեն գրնար միայն այցելել գետրոններ պետք է ուղագի երթալ եւ օգտակար լալ ուրեմն Աստղիկ գներես ընդվիճապ այս նախակայլը ուրեմն ծրագիրին ֆրանսացիները արին ուղագի այո ինչպես որ ուրիշ երկիրներ ղրգեցին աշխատողներ օգնողներ գիտեմ որ ամերիկյան շատ ղրգեց ուրիշ երկիրներ ալ ղրգեցին բայց ֆրանսան այո պապակեցավ օգտակար լալ որովհետեւ շիդագե որ ֆրանսայի մեջ հայերը չեմ ուզերսել որ լավ համբավունին բայց սիրված են հադորամար ֆրանսացիները զմսել չեն հետաքրքրված են միշտ հետաքրքրված են Հայաստանի մասին եւ մանավանդ այս բادرազմի ահավոր վիճակին եւ հիվանդներու դժբախտության մասին ուզեմ միայն Մեկ բան ասել, այո, ասել որ երրորդ ծրագիր մնալ գար, որ հոգեբանական հիվանդանոցը սկսավ, իմ քույրս որ Սիլվիա Տոպուսխանյան հոնք աշխատի, ինք գարաչնորդ այս ծրագիրը, ավելի հոգեբանական հիվանդանոցներու հետ, հոգեպան եւ հոգեպուժներու հետ կոլ աշխատանք որբեսի իրենց հետ ալ համագործակցությունը լա ադիգա երրորդ մասնակցությունն է որ գնաց Հայաստան եւ օգտակար եղավ եւ գշարնագե իր օգտակարությունը մինչեւ այսօր ուրեմն ինչպես կսեն ճուրը գտնած թյուրին ջամփան եւ ջամփուն ընթացքին քեզի մոդեցան թե մասնակցությամբ թե լեզվի թյուրություն ունենալու եւ խնդրեմ պատմե ինչ էր ծրագիրը ինչպես խումբ կազմվեցավ եւ քացիկ ինչ էր հայրենիք
ուրեմն 4-5 հոկտեմբեր 5-ին մինչև 13 եւ այս ծրագիրը Hoktemper kısanımek. 21-ին, այո։ Ուրեմն ծրագիրի նպատակն էր 3 բան, առաջինը օգնել գործընկերներուն դարբեր գետրոններու մեջ, rehabilitation գետրոններու մեջ, օգնել, որ մեր մասնակցությամբ գարենանք թե համագործակցել հոնդերի աշխատողներու հետ, ամեն մեկը իր մասնակցությամբ, թե տեսնել հիվանդներ, որ պետք ունեին մասնակցած խորհրդիմը եւ թե գարենալ համալսարաններու մեջ դասախոսություններ անել։ Ուրեմն այս 3 ծրագիրներով խումբ մգազմեցի, խումբի մեջ այնչուշ միայն աշխատողներ գային, որ հիվանդանոցի մեջ աշխատեին, ադիգա էր առաջին բանը, ֆրանսացիներ էին, քանի որ հայ չի կդա, ուրեմն Ֆիլիպը գար, որ ինքը ֆիզիոթերապևտ է, ֆիզիոթերապիստ, kinésithérapeute, masseur kinésithérapeute, Christelle, որ նևրոհոգեպան էր, Christine, որ occupational therapist էր, եւ Florence, որ psychomotor էր։ Գուզեմ ասել, որ երկու կորձ գար, psychomotor-ը եւ նևրոհոգեպանը, որ իբր մասնակցություն կողություն չուներ Հայաստանի մեջ, այս կորձը չի կա Հայաստանի մեջ, հոգեպաններ կան, բայց նևրոհոգեպան չի կա։ Ուրեմն երբ որ մտածեցի այս ծրագիրի մասին, ըսի վնաս չունի, եթե կորձը չի կա, իրենց մասնակցությունը գրնա օգտակար լալ, զորօրինակ պսիխոմոտորը, որ գսպարի գաբի միջև հոգեպանական գաբը եւ մարմինի գաբը, երկուքի մեջ հոգեպանը միտքը եւ մարմինը գաբված են։ Եվ ըսի օգտակար գրնա լալ ֆիզիոներուն եւ մասաժիստներուն, որ իրեն կորձով գարենացուցունել այդ գաբը եւ իրենքալ ավելի ուշադիր լան այդ գաբին։ Ուրեմն այս կորձընկերներս 4-ին վրա 3-ը գջանչնայի, 1-ը ինձ հետ գաշխադեր նևրոլոգիայի հիվանդանոցի մեջ, 2 հատը գաշխադեին ինձ հետ ձերանոց հիվանդանոցի մեջ եւ 3-ը մասնակետ էր, ցերկի մասնակետ եւ ինձ մեխ ընտրվեցավ, որ մեզի ընկերանա եւ գուզեմ ասել, որ չենք ճանչնար զիրար, բայց ամենքս ալ շատ խանդավառ էինք, որ երթանք եւ օգնենք եւ ֆրանսացի գոլեգներս, որ շատ բան չէին գիտեր Հայաստանի մասին, բացի Ֆիլիպեն, որ արդեն կացեր էր վիրահատներուն հետ, առանց գիտնալու ոչ լեզուն, ոչ երկիրը, ծրագիրը շատ դպավորեց իրենց եւ պապակեցան օգտակար լալ, ուրեմն կացինք այս խումբով եւ աշխատեցանք ուրեմն մասնավորապես 3 գետրոններու մեջ, նորակյուրի rehabilitation գետրոնի մեջ, Քոշի գետրոնի մեջ եւ Գյումրիի գետրոնի մեջ, rehabilitation գետրոնի մեջ։ Այս 3 գետրոններու մեջ կացինք, հիվանդներ տեսանք, աշխատողներուն հետ աշխատեցանք միասին, չէինք պապակեր երտալ եւ ասել նայեցեք ինչպես գնենք եւ դուք նույն ըրեք։ Մեզի համար կարևոր էր, որ հայ աշխատողը, հայ կոլեգը, որ ինքը գջանչնա հիվանդը, գարենա ինքը աշխատիլ, մենք իրեն հետ գնայինք, խորհուրդ կուտանք, եթե պետք է բամը գավելցնենք եւ հետո գխոսինք իրեն հետ, հիվանդին հետ, որբեսի հայերը չսեն, թե օդարներ եկան, ըրին եւ մենք բանիմը մեզի համար օգտակար չեղավ։
Այսպես չէ որ գրնանք օգնել մեր գործընկերներուն, որբեսի ավելի մասնակետ լան, գխորիմ որ շփվելով իրենց հետ, աշխատելով իրենց հետ, ժամանակարինք ադգի առաջ մեկ օր համակումարի պես եղավ Քոշի գետրոնի մեջ, որ դնորենուին հրավիրեց դարբեր Հայաստանի գետրոնների աշխատողներ, թերապևտներ, եկան, արդուն խոսեցանք մեր մասնակցություններու մասին, գեսորեն ետնալ, workshop-ներ ունեցանք, որբեսի ամեն մեկը իր մասնակցության մեջ գարենա խոսիլ, բաժնեկցիլ եւ տեսնել ինչպիսի օգնության պետք գա, ինչ գարիք գա, ինչ են դժվարությունները։ Այդպես սկսանք մեր ծրագիրը, 3 օր դարբեր ամեն մեկ օր մեկ գետրոնի մեջ էինք։ Ուրեմն ընդմիջեմ քեզի աստրիկ այդ 5 մասնակիցները բաժնվեցան եւ թարգմանիչը չգրալ բաժնվել, այս բարակային ուրիշ ֆրանսախոսներ կդան, ինչպես եղավ կոմունիկացիան կոմունիկացիան դժվար է։ Երբ որ գրնայի օրինակ տասախոսությունները գործեի ես թարգմանել եւ երկու հոգեբաններ եկան որբեսի թարգմանեն նաեւ եթե ոչ անգլերենով խոսեին եւ եթե ոչ ժեստերով, եթե իսկապես մեկը չկար, շիդագե որ լեզուի համար դժվար է, օրինակ իմ գործից մեջ, yani որ իմ գործս լեզուի վրա է, եթե ֆրանսացի speech therapist-ը դանեմ, օգտագործություն չկա, եթե պիտի հիվանդը տեսնենք, հիվանդը այրեն գխոսի, նույնիսկ թարգմանությունով չեն գրնար գիտնալ թե ինչ գսե, ինչ տիպի պաթոլոգիա գա, բայց մյուս գործերը ուրիշ լեզուով գրնան խոսիլ, երբեմն սերկերով, ցուցնելով, voilà, շիդագե որ թյուրին չէ, բայց թարգմանիչ գտնալնալ, ատկանալ թյուրին չէ, որովհետև այդքան մասնակցած տերմինոլոգի է, բառեր են, որ նույնիսկ թարգմանիչը պետք է իսկապես գիտնա այդ բառերը, որ գարենա լավ թարգմանել։ Ուրեմն ինչ ես գիտեմ, որ մեկ շաբաթ լրիվ լեցուն հայդակիր ունեցած եք, անշուշտ ընկերային բաժինն ունեցած եք, այս խումբը, որ մեկնեցավ Հայաստան, վճարովի էին, հիվանդանոցները կվճարեին ֆրանսական, թե ոչ կամավոր էին։ Այո, քանի որ հիվանդանոցը ղրգեց, ուրեմն իրենք վճարեցին ուրեմն երթալը, հոն մնալը, բայց մենք իբր աշխատող ուզեմ ասել դրամ չստացանք այդ գործին համար, բայց մեր նույն բանը ծախսերը բանտոգը եւ ծախսերը հոն վճար։ Այո, Ֆրանսան Եվ ինչ էր վիճակը ծերին, ինչ տեսակ այդ պատերազմի հետևանքները ագարակ, որ 10-11 ամիս հետո կացիկ, ինչ էր վիճակը, ինչպես տեսակ այդ հոգեբանական վիճակը։ Այո, երբ որ կացի մայիսին ավելի հիվանդներ դեսա գետրոններու մեջ, որովհետև դեր գետրոններու մեջ էին իրենց rehabilitation-ին համար։ Հոկտեմբերին արդեն մեկ տարի գլար, որ վերջացած էր պատերազմը, եւ դժբախտաբար դժվարությունը այն է Հայաստանի մեջ, որ կառավարությունը գրնա միայն 2 անգամ 23 օր գումար վճարել գետրոններուն, որբեսի ընդունին այդ զինվորները։ 2 անգամ 23 օր, ասել է, որ 46 օր թերապիա ունին, հետո արչեն գրնար եւ պետք է դուն վերադառնան։ Ուրեմն, երբ որ հոկտեմբերին կացինք, շատ քիչ զինվորներ կմնային գետրոններու մեջ, իբր հիվանդը։ Բայց քանի որ դնորենուիները գիտեին, որ պիտի կայինք, խնդրեցին, որ դունեն վերադառնան քանիմը զինվորներ, կոնե որբեսի այդ օրը գարենան դեսնվիլ եւ խորհուրդ տալ։ Ուրեմն մեզի համար շիդագե որ հիմա
այս զինվորները վիրահատումը որ եղավ արդեն եղավ գարելի է ուրիշ վիրահատումներ պիտի պետք ունենան այդ զինվորները օրինակ երբ որ մգանը հաշմանդամ է ցերկը ոտքը հաշմանդամ է մգանը գտուլնա եւ գլարվի սպաստիսիտե գսենադոր մասին եւ այդ շատ վեճը ցավ գհայտայտե այդ մգանը որ լարված է զոյնակ ադոր համար երբեմն վիրահատումներ գրնան դեղի ունենալ բայց մանրամ շատ զինվորներ հիմա իրենց դուներն են իրենց ծնողքին հետ իրենց ընտանիքներու մեջ կան որ երդասարդ զինվորներ են ոմանք ամուսնացել են donc ընտանիք ունին ոմանք ծնողքին են եւ այդ զինվորները տշպախտապար շատ քիչ թերապիա ունին որովհետեւ նյութագանը չունին գետրոնները չեն գնար իրենք ընդունել որովհետեւ 43 օրերը արդեն անցան եւ տշպախտապար իրենց դուներու մեջ Ֆրանսայի պես շատ աշխատող չկա որ իրենց անձնական կլինիկը ունին կամ անձնական կաբինետ ունին եւ գրնան դունը երտալ շատ քիչեր գերտան դունը եւ շիդագե որ եթե ընտանիքը գրնա վճարել պամը եթե քիչ մկումար ունի պիտի նախընտրե վճարել ֆիզիոթերապևտը որբեսի հիվանդը փորձե կալել կամ փորձե ցերկը կորձածել կամ թե օրինակ ուղախոսը սպիչ թերապիստը կամ հոգեպանը որովհետեւ երբ որ մարդ չի գնար ամեն բան ունենալ պիտի ստիպված ընտրե իր ցավոք ծրդի պիտի ընտրե իր թերապիան ուրեմն գուզեմ ասել որ անոր դուներն են պետք ունին որ իրենց մովալ սպարվի մարդ ուրեմն երբ որ քիչ մվեջ խոսինք աբակա ծրակիրներու մեջ գխորին որ պետք է ծրակիրներ անել եւ գիտեմ որ զորօրինակ ամերիկայեն խումբերը բժշկական խումբեր կացին Հայաստան անցյալ դարի եւ իրենք այս նպատակ ունին որ դուներու մեջ երտան խմբային բան կլինիկ մոբիլի պես կամ բան էկիպ մոբիլ խմբային մոբիլ շարժոր այո շարժոր խումբը զոյնակ բժիշկովը ֆիզիոթերապևտը occupational thérapeute հոգեպանը պուշկուրը ինչու՞ չէ այդպես խումբը որ գերտա հիվանդին դունը գտեսնե ինչպես է հիվանդը ինչպես գրնան օգնել որ դունը հարմարեցնեն հաշմանդամության եւ ինչի գարիք ունի այդ հիվանդը գարելի է գրգին պետք է վիրահատվի գարելի է պետք ունի սայլագիմը պետք ունի ուրիշ բանի այդ խոսելով գրնանք արդեն կանիմը ուղղություններ մտածել հաջորդ ծրագիրներուն համար շիդագե որ մեկ անգամ կալով եւ հիվանդը տեսնելով ասպես չէ որ գրնանք թերապիա անել բայց գրնանք ցուցունել որքան կարեւոր է տեղ խումբով աշխատել մեկը մյուսին հետ զորօրինակ occupational thérapeute ֆիզիոթերապևտին հետ կան որ երկուքը դարբեր նայվածներ ունին պսիխոմոտորը ֆիզիոին հետ որովհետեւ դարբեր նայված ունին հոգեպանը նևրոհոգեպանը լոգոպեդին հետ որովհետեւ հիվանդը երբ որ բան բայտում եղավ եւ ուղեղը վնասվեցավ թե դժվարություն ունի խոսքի թե դժվարություն ունի հիշողության երկուքը գրնան միասին աշխատել ուրեմն ուզեմ ասել այո շատ հարցումներ եղան չեն գրնար ասել որ ամեն բանի պատասխանեցինք բայց ադոր համար որոշեցինք հաջորդ ծրագիրներու մեջ այո աբակային մասին խոսենք եւ ավարտենք այո որոշեցինք միայն երկու գետրոններու հետ աշխատել որբեսի գարենանք ավելի խորը երտալ իրենց հետ ավելի ժամանակ անցնել եւ ոչ թե միայն մեկ օր
Եվ նաև այս մոբայլ խումբին խորհուրդը շարունակել նայել թե ինչպես գրնանք այսպես խումբեր ինչպես գրնան զնունդ առնել այսպես խումբեր որբեսի երտանք եւ իսկապես հիվանդին դունը դեսնենք Ուզեմ ասել նաև որ իրգունները երբ որ վերջացնեինք մեր գործերը հոկտեմբերին կացինք նաև համալսարանը որբեսի թե հոգեբանական համալսարանը թե օտի համալսարանը թե ֆիզիոյի եւ թե լոգոպեդներու համալսարանը դասախոսություններ դրվին ամեն իրգուն որբեսի ամեն մեկ մասնակետ գարենա նաև խոսիլ ուսանողներուն Քանի որ ուսանողները իրենք ալ պետք է իմանան թե այդպես կորձ մը գա իրենք պիտի քանի մդարիեն հոգդանին այս բոլոր հիվանդներուն եւ եթե ուսանողները չի տաստիարագենք մենք ալ ափսոս կլա իրենց համար իսկապես բادرազմի ժամանակ շատ Բարեկամները ունին, որ կացին վիրահատություններին չանացին կյանքեր ազատել եւ adոնց ճաշտոնը ցևով դժվար էր շատ դխուր դեսարաններ դեսան, բայց adոնց կորձը ցևով ավարտեցավ ասենք մասամբ եւ ցերին կորձն է, որ երկար դեպողություն ունի եւ համբերություն գուզե, երկար շունչ գուզե, որ շարունակեք, ես աբակայի ծրագիրներու նաև գուզեմ հաջողություն մաղթել, տուն սիրտով հայ, մարմինով հայ, ֆրանսայեն օդար մասնակետներ հայրենիք կդանիս, ես պիտի ուզեի, որ աստղիգին օրինակը վարագիչը լար մեր բոլորին, մեզ մե բոլոր անհատներ, որ գրնան որևէ ջուրի մեջ, լա ջարդարաբեդական, ջարդարակիդական, մասնակիդական, ֆինանսի մեջ, ամեն մեկը, որ մասնակիդություն ունի, վստահ եմ գրնա թրական ներդրում ունենալ, ինչպես որ աստղիկը համեստապար գնե, ես գխոնարիմ աստղիկ ցերգադարած աշխատանքին արջև և հայության անունով, մեր միության անունով, տեկյան մշակութային միության անունով, մշակութային ենք, բայց գավադանք ծեր գադարած կորդին, բիդի հաջողություն մաղթեմ և երկար շունչ, որ այս պացարիկ կորդը իր լրումին հասնի, մեկ հատ բուժում հսել է մեկ հոգի ազատել այդ բادرազմի դաժան գորուստեն հետո պիտի ուզեի վերջին խոսք եթե ունիս աստղիկ խնդրեմ ասես եւ մեր այս հանդիպումը ավարտենք Այո ուզեմ ասել երկու բան եթե գրնամ առաջինը որ ֆրանսացի գոլեգներս շատ դպավորվեցան ինչպես գիտեք եթե Հայաստան կացիկ հայկական հյուրասիրության հայկական դակ սերը որ գուդան հայերը եւ իրենք վերադարձան սին ավելի ստացան կանտե ինչ որ դվինք ասիգան առաջին բառն է եւ գուզեմ ասել որ երբ որ մարդ գրնա իր մասնակցությամբ օգտագործել իր հայրենիքին ավելի մեծ ուրախություն չկա եւ ես իսկապես ուրախ եմ որ գնահնդրեի անշուշտ որ պետք չունենամ երթալ Հայաստան եւ օգնել զինվորներուն բայց ուրախ եմ որ իմ գործովս գրնամ օգտագործել եւ դերը գամի գուսանք որ քանի մդարիեն ուրախ նպատակներով գերտանք եւ ոչ թե միայն աշխատանքի համար շնորհակալություն ծիրուն գտրումին համար Շատ շնորհակալ եմ աստղիկ վարձկտ կադար եւ այս գործը շարունակե եւ հարկակներս մատուցե հայության կողմէ այդ բոլոր 4 գործընկերները որ
ֆրանսացի են, ասեք թե այսպիսի հարցազրույց ունեցաք եւ հայությունը իսրդե կքննադեվ գշնորհավոր իրենց դադարած գործին համար։ Այո, Ցտեսություն։ ցտեսություն, հաջողություն։ Շնորհակալություն։ Merci.